Ukrainian Music GTM. Հայ ավանդական երկերի ոսկե ֆոնդի առաջին նոր ժամանակակից ձայնադարանը։ Իր տեսակի մեջ եզակի այս պորտալը ներառում է ավելի քան 500 միավոր ժողովրդական երկեր, նվագներ, եկեղեցական երկերի ընտրանիք։ Ձախ կողմում տեղադրված են երկերի դասակարգման տարբեր գործիքներ։ Ընտրեք երկի տիպը, ժանրը կամ հեղինակին։ Նվագարկչի օգնությամբ վայելեք այն և կիսվեք սոցիալական հարթակում տարածելով հայկական երկերի ոսկե ֆոնդը։ Այստեղ սեղմելով կարող եք ներբեռնել հնչող երկի բառերը։ Եթե կա կոնկրետ երկ, որն ուզում եք ընտրել, կայքի 4 լեզուներից նշեք ձեր նախընտրածը և հենց այդ լեզվով որոնման համակարգում գրեք երկի կամ հեղինակի անունը։ Կայքի հեռախոսային տարբերակում դուք հնարավորություն ունեք նաև ունկնդրելու բոլոր երկերը հերթականությամբ կամ ընտրված պատահական կարգով։ Տեսադարան բաժնում տեղադրված են մեր ձայնագրած երկերի տեսահոլովակային տարբերակները, ինչպես նաև հայ երաժշտության այլականավոր նմուշներ։ Armenian Music GTM. Պահպանենք հայ ազգային ինքնությունը։